Zeev sparrel enk, acht hanakov enk sparrel. Batsra astichana vayo menk uzum enk vor ash 4 ori gagata liner verchnaganapes es martu heratsuma, bats vaverakan imastov es marta arten heratsvats e, ankap neranits inch'e uzum anel. Uremen այս 4 օրերի շրջանը կամ 96 ժամի այդքան սիրած, որ ասում եի։ Տեսեք, ոստիկանությունն էլ չկա իմ անդեղ։ Նայեք, բացել են ճանապարհը։ Կամ չգիտեմ ինչ անելու։ Ուրեմն այս 4 օրերի շրջանը մենք սպառել ենք։ Բայց դիմաց ունենք ամսի 17-ը, որ պատգամավորական խմբակցությունները նիստ են հրավիրել, որպեսզի այդ անվստահության գործընթացը սկսեն։ Մենք գիտենք, որ այս մարդիկ, որ օրենք չեն կատարել մինչև հիմա, այ չեն կատարելու։ Բայց էլի ասում են, վերջին միտքը մեր մտքի մեջ է, հետևաբար նաև այս պահին ընդունեք որպես հանձնարարություն, ընդունեք որպես օրդոր, բոլոր այդ քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորների հետ, ում հետ որ կապ ունեք կամ կապ կարող եք ունենալ, կամ առնչություն, կամ անուղակի եւ ուղակի, ուղակի զբաղվեք նրանցով, զբաղվեք նրանցով, որպեսզի գան իրենց օրինական գործառույթները կատարեն, որովհետեւ դուք եք նրանց վճարողը, դուք եք վճարողը։ Ամսի 17-ին ժամը 6:30-ը այդ նիստը։ Մենք վաղվանից այս ավանը չի լինելու, կամ այսօր երեք գիշերը, կամ եթե ուզում եք վաղը առավոտից, ինչպես որ հարմար է, այս ավանը պետք է դուրս գա, այլևս չի մնա, որովհետև մեր 4 օրվա է, ինչպես ասացի, 96 ժամյա այդ գործընթացը ավարտվածը։ Վաղ ինչ ուրբաթը, չէ՞։ Վաղը ուրբաթ, շաբաթ, կիրակի մենք տարբեր հանդիպումներ պետք է ունենանք, նաև քաղաքական ուժերի հետ, որ ոչ բոլորի հետ, անկեղծորեն ասած, մենք կասենք, որ ուժերի հետ։ Ուրեմն կհանդիպենք քաղաքական մեր ուժերի հետ նաև։ Ես ուզում եմ, որ այս մեր ամբողջ շարժումը վերադասավորել ժողովուրդը, վերադասավորել, վերաձևակերպել եւ առաջիկա ժամանակաշրջանը դարձնել ավելի մեծ, ավելի ընդգրկուն, ավելի անգույն։